ՆԱՏՕ-ն սատարել է հարավային Կովկասի հակամարտությունների խաղաղ կարգավորման ջանքերը, Ուելսյան գագաթնար ժողովի հրճագագիրի անդրադարձը Հայաստանին։ Ֆրանսիացի խորհրդարանականները Հայաստանում նրանց ընդունել են նախագահ Սերժ Սարգսյանը։ Հայաստանը կապող օղակ իրանական գազի համար, աշխարհաքաղաքական նոր զարգացումների ֆոնին հայ-վրացական հարաբերությունները չեն տուժել։ Մարալիկուն ռոշտին սպանել է հորը, ինքնապաշտպանություն թե դիտավորություն, պարզի նախաքննությունը։ Վրանցքամարտիկների համատեղ հավաք, առջևում օլիմպիական ուղեգրի համար լարված պայքարն է։ Օրվա տեղեկատվությամբ ազդարար լրատվականն է ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում բարև ձեզ։ Սեպտեմբերի 5-ին սպանություն է կատարվել Մարալիկում։ Ժամը 18:50-ի սահմաններում Շիրազի փողոցի 22 շենքի բնակիչ 1988 թվականին ծնված Վարամ Վարդևանյանը կենցաղային բնույթի վիճաբանության ընթացքում խոհանոցային դանակով սպանել է հորը 1959 թվականին ծնված Հարություն Վարդևանյանին։ Դեպքով զբաղվում է Շիրակի մարզի քնչական բաժինը, նախաքննության ընթացքում վել է, որ Հարություն Վարդևանյանը 25 տարի գտնվել է Սևանի հոգեբուժարանում, որտեղից հենց դեպքի օրը նրան բերել են տուն բուժհաստատության մասնագետները, պատճառաբանելով, որ հաստատությունը լուծարվել է։ Մարալիկի Շիրազի փողոցի 22 շենքի բնակիչներն են երեք երեկոյան կատարվածից մինչև հիմա ուշքի գալ չեն կարողանում։ Պատճառն ամենևին էլ վախը չէ, Վահրամի համար են մտահոգվում։ Տղան մոր հետ օրեր առաջ է նոր բնակարան տեղափոխվել, տարիներ շարունակ ապրել են վթարային շենքում։ Վահրամը քույր ունի, ով ամուսնացած է և բնակվում է Գյումրիում, իսկ հայրը 1959 թվականին ծնված Հարություն Վարդևանյանը 25 տարի գտնվել է Սևանի հոգեբուժարանում։ Սեպտեմբերի 5-ին բուժհաստատության աշխատակիցները Մարալիկ են բերել Հարությունին, պատճառաբանելով, որ Սևանի հոգեբուժարանը լուծարվել է։ Ինչու բաց թողեցին ղեկավարինը, անգամ չա խոսալով իր անդանիտի հետ, թե ուզում եք նման մարդուն ներս ընդունել, թե չէ։ Բայց մայրը աշխատելիս է եղել, տղեն աշխատելիս է եղել, թե աշխատում է հարևանի մոտը։ Եվ երբ բաց թողեն հիվանդանոցի հայատը, ուսեն, թե ձեր հիվանդին տեր եղեք։ Իշխան մի հատ վեշ բերեին լորդինը փախնին, չհասկացան, չէ, չիմացան, թե ինչ կատարվավ այդ վարգյանների ընտասկում։ Աշխատանքից տուն վերադարձած մորն ու որդուն հորը Հարությունին տուն ընդունելուց բացի այլ բան չի մնացել։ Ընտանիքում հարաբերական անդորը մի քանի ժամ է տևել, այնուհետ ծագել է վիճաբանություն, որն ավարտվել է դանակահարությամբ։ Հարց է տվել, թե ես ով եղնեմ կնոջը, սելը ինչ ճղտե, քո տղան է, սելը ոչ, քո տղան չէ, քո սիրողն է։ Այդ բանից բա իմ տղան 3 տարեկան է, սելը չէ, քո տղան է, Հարութ ջան, սելը քո տղան է։ Հեր ընտանակ նախրը հաս է իրան, երեխին իրան ինքնասպառության, պաշտպանի իրան պաշտպանելու համար, ֆրացել երեխին իր դանակ իր փորեմ դե։ Եթե ինքը իրան չվնասեր, հաստատ Վարամը հիմա Վարամը կենտանի չէր լինի։ Մտա ինքը ստեղ սպես ընկած իր ամբողջ արունի մեջ, անտեսնում եք պատերը առավոտեն եկի մաքրե, մնացածներն էլ մյուս հարևաններն են եկի մաքրե, մի ահամուր քաոսային վիճակ։ Հարևանները պատմում են, որ տղան հոգեպես հավասարակշռված է բնավորությամբ հանգիստ, սակայն երիտասարդի ճանաչողները չեն մոռանում շեշտել, որ Վահրամը մշտապես վախենում էր հորից։ 2 տարեկան ժամանակում դե միշտ էս երեխին հարած 3 կախել է 5-րդ հարից, ծախտուն ավեր է, քրոջս կներաջի խփի ժամանակ իմ քուր ածած համարյա։ Անհաշոր է սաղ, ամեն ինչը վարի։ Մարալիկցի այս կանայք պնդում են, որ տղան միայն ինքնապաշտպանվել է, իրենք էլ պատրաստ են պայքարել ու չթողնել, որ Վահրամը ճաղերի հետևում հայտնվի։ Փակում եմ տրանսը, փակում եմ Մարալիկ գնացող Երևան Լեննագան տրանսը, տղան պդի բաց թողնվի, բաց չթողվավ, արդեն էսի շատ մարդիկ պատասխանատվության պդի ենթարկվին։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ և կատարվում է նախաքննություն։ Նախաքննության ընթացքում Վարամ Վարդևանյանը տվել է ինքնախոստովանական ցուցմունք, ունի կասկածյալի կարգավիճակ և ներկայումս ձերբակալված է։ Իսկ դեպքի իրական և հաջորդական դասավորությունը կպարզվի նախաքննության ընթացքում։ Նազել Եղբակյան, Խաչատուր Գևորգյան, ազդարար։ Արդարադատության նախարար Հովանես Մանուկյանը քրեակատարողական վարչության նորանշանակ պետի հետ այցելել է Արթիկի քրեակատարողական հիմնարկ։ Պաշտոնավարման 5 ամսում արդարադատության նախարարը եղել է քրեակատարողական գրեթե բոլոր հիմնարկներում։ Այցելությունները կշարունակվեն, հաջորդը գուցե առանց զգուշացման լինի։
Ֆինանսների նախարարության նախաբաց թողումային հսկողության վարչությունը Մեղրիի Մաքսակետում այս տարվա առաջին 8 ամիսներին կանխել է մաքսային կանոնների խախտման 12 դեպք, որոնց մեջ գերակշռել են թմրամիջոցի ապօրինի տեղափոխման փորձերը։ Հունվարին Բեռնատարի կցորդում հատուկ հարմարեցված թաքստոցից շուրջ 1 տոննա հերոին տեսակի թմրամիջոցի բացահայտումից հետո վարչության աշխատակիցները շարունակել են վերահսկողությունը, կանխելով մի շարք այլ փորձեր։ Ընդհանուր առմամբ Մեղրիի Մաքսակետում 11 դեպքով հայտնաբերվել ավելի քան 3 կիլոգրամ թմրամիջոց։ Հիմնականում Իրանի քաղաքացիները դիմելով տարբեր հնարքների գրպանում, դրամապանակում, ուղեբեռում, ճամպրուկում թաքցրած փորձել են տարբեր տեսակի թմրամիջոցների նմանվող զանգվածներ ներկրել։ Արցախի պետական սահմանը անցնելիս ադրբեջանցի քաղաքացի է գերեվարվել։ Մամետով Ջավիթ Սամիրօղլուն պաշտպանության բանակի դիրքապաների կողմից գերեվարվել է սեպտեմբերի 5-ին ժամը 18:10 սահմաներում։ Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի հյուսիսարևելյան ուղությամբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական սահմանը անցնելու փորձ կատարելու ժամանակ։ Միջադեպի մասին Կարմիր Խաչի Ստեփանակերտի գրասենյակը տեղեկացվել է, իսկ Մամետով Ջավիթ Սամիրօղլուն հանձնվել ԼՂ-ի համապատասխան ծառայություններին։ Համաձայն պաշտպանության բանակի օպերատիվ տվյալների օգոստոսի 31-ից սեպտեմբերի 6-ն ընկած ժամանակահատվածում Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 200 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապաների ուղությամբ արձակել է ավելի քան 1600 կրակոց։ Այս մասին տեղեկանում ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հիմնականում հավատարիմ են մնացել հրադադարի պահպանման ռեժիմին և պատասխան գործողությունների դիմել միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի Հանրապետության կառավարության նիստերի դահլիճում կայացել է Հայաստանի Հանրապետական կուսակցության խորհրդի նիստը։ Մինչ այդ կուսակցության գրասենյակում տեղի է ունեցել կուսակցության գործադիր որից հետո ներկայացուցիչները Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ տեղափոխվել են կառավարության նիստերի դահլիճ։ Նիստին մասնակցել են Հայաստանի Հանրապետության մի շարք բարձրաստիճան պաշտոնաներ։ Նշենք, որ սովորաբար կուսակցության գործադիր մարմնի և խորհրդի նիստերը անցկացվում են կուսակցության կենտրոնական գրասենյակում։ Նախագահ Սերժ Սարգսյանը ընդունել է Ֆրանսիայի Հանրապետության ազգային ժողովի սոցիալիստական խմբակցության նախագահ Բրյունո Լերուի գլխավորած պատվիրակությանը։ Նախագահը ողջունել է հյուրերին, ովքեր Հայաստան են ժամանել խոշոր հասարակական քաղաքական գործիչ և հայասեր Ժան Ժորեսի Մավան 100-երորդ և նաև հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցների կապակցությամբ անցկացվող միջոցառումների շրջանակներում։ Սերժ Սարգսյանը կարևորել է նման փոխայցելություններն ու շփումները, որոնք նրա համոզմամբ լավ հնարավորություն են անմիջականորեն տեղում ծանոթանալու երկրում տեղի ունեցող զարգացումներին, առկա խնդիրներին և մարտահրավերներին, քննարկելու երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցեր և իհարկե նոր թափաղորդել միջպետական հարաբերությունների զարգացմանը։ Զրուցակիցները համակարծիք են եղել, որ մայիսին Ֆրանսիայի նախագահի պետական այցը Հայաստան նոր թափ է հաղորդել հայ-ֆրանսիական բարեկամական հարաբերություններին։ Նախագահը բարձր գնահատելով Ֆրանսիայի խորհրդարանի կողմից 2001 թվականին հայոց ցեղասպանությունը օրենքի ուժով ճանաչելու քայլը ընդգծել է, որ Հայաստանը ամենայն հավանականությամբ և ամենայն ուշադրությամբ հետևում է հայոց ցեղասպանության հերքումը քրեականացնող օրինագծի ընդունման ուղղությամբ գործընթացներին։ Բրյունո Լերուն վստահեցրել է, որ իրենք ջանք չեն խնայելու այդ ուղղությամբ աշխատանքները հետևողականորեն շարունակելու և տրամաբանական ավարտին հասցնելու համար, քանի որ ըստ նրա այնինչ անում է Ֆրանսիան ուղղված է ամբողջ մարդկությանը։ Ֆրանսիական Ֆիգարո թերթում որոշակի կրճատումներով հրապարակվել է արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանի հոդվածը։ Միջազգային հարաբերություններում ցավոք սրտի առկա են բաց թողնված հնարավորություններ։ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հայտարարությունը և դրան հաջորդած այլ բարձրաստիճան թուրք պաշտոնյաների մեկնաբանությունները հայոց ցեղասպանության 99-րդ տարելիցին նախորեին և հետո նման դեպքերից են։ Ընդհանուր ցավի արդար հիշողության շինցու դրույթները դժվար թե որևէ մեկին կարող են մոլորեցնել, հատկապես երբ Ամեդ Դավութողլուն է ընդգծում։ Էրդողանի հայտարարության հիմնական նպատակը հայոց ցեղասպանության ճանաչման ուղղությամբ ամբողջ աշխարհում գործադրվող ջանքերի խափանումն է։ Հաշտեցման ուղված կոնկրետ քայլերի փոխարեն հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման դեմ հանցակցության կոչեր են արվում։
դրվար է գտնել մի ազգ, որը կարոտով կհիշի դարեր շարունակ կրած ճնշումներն իր նախնյաց հայրենիքում։ Ապշեցուցիչ է քրիստոնյաների և մահոմետականների կրած տառապանքների վերաբերյալ արևմտյան և թուրքական ընկալումների տարբերակումը պարոն Դավութողլուի կողմից։ Հայոց ցեղասպանությունը ոչ միայն հայերի կամ արևմուտքի պատմության և հիշողության, այլ նաև մահոմետական աշխարհի հիշողության մասին է։ ՆԱՏՕ-ի գագաթաժողովի իր ելույթում նախագահ Սերժ Սարգսյանը հստակ նշել է, որ հարևան երկրում ունենք բռնապետ ղեկավար։ Այս մասին այսօր լրագրողների հանդիպման ժամանակ ասել է Եվրոպական ինտեգրացիա հասարակական կազմակերպության նախագահ քաղաքագետ Կարեն Բեկարյանը, ընդգծելով, այլ բան է, որ սրա մասին խոսում են իրավապաշտպաններն ու վերլուծությունները, և այլ բան է, երբ սրա մասին արտահայտվում է երկրի նախագահը։ Քաղաքագետը կարևորել է, որ այս անգամի տարբերություն նախորդ երկու տարիների ՆԱՏՕ-ի գագաթաժողովին մենք մասնակցեցինք նախագահի մակարդակով։ ՆԱՏՕ-ի գագաթաժողովի ավարտին անդամ երկրները ընդունել են համատեղ հռչակագիր։ Միացյալ Նահանգների և Մեծ Բրիտանիայի ջանքերով փաստաթուղթը ընդգծված հակառուսական է։ Մոսկվան Ղրիմը չի համարում Ուկրաինա, Մերձդնեստրը չի տեսնում որպես Մոլդովայի սովորական շրջան, Աբխազիան ու Հարավային Օսիան էլ չի ճանաչում որպես Վրաստանի մաս։ Բոլոր այս հարցերում Վաշինգտոնն ու Լոնդոնը դեմ են ռուսական մոտեցմանը։ Հետևաբար հակառուսական տեքստում կարևորվում է Ուկրաինայի, Մոլդովայի, Վրաստանի տարածքային ամբողջականությունը։ ՆԱՏՕ անդամ երկրներից երկուսը բավականին հետևողականորեն հասնեմ նրան, որ փաստաթուղթը լինի շատ կոշտ Ռուսաստանի նկատմամբ։ Խոսքը այս պարագայում վերաբերում է Միացյալ Նահանգներին և Միացյալ Թագավարությանը։ Կարեն Բեկարյանի կանխատեսումն իրականացավ, այդպես էլ եղավ, բայց հռչակագրում Ուկրաինայի, Մոլդովայի և Վրաստանի կողքին նաև Հայաստանն ու Ադրբեջանն են։ Ռուսաստանի կողմից Ղրիմի ապօրինի օկուպացիան և Ուկրաինայի արևելք ռազմական ներխուժումը մտահոգություն են առաջացնում ՆԱՏՕ-ի անդամ և արևելյան Եվրոպայում գործընկեր երկրների մոտ։ Դաշինքը կշարունակի աջակցել իր գործընկերների անկախության ու արտաքին և անվտանգության բնագավառներում քաղաքականություն վարելու ինքնուրույն որոշմանը։ Դաշնակիցները նաև կշարունակեն աջակցել Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի և Մոլդովայի տարածքային ամբողջականությանը, անկախությանը և ինքնուրույնությանը։ Նշված 5 երկրները շատ տարբեր են արտաքին քաղաքական առաջնահերթություններից մինչև ներքին իրավիճակ։ Հետևաբար բոլորին դիտարկել մեկ հարթության մեջ սխալ է։ Այսօրվա իրավիճակում նույն զարդյուղի մեջ դիտարկել Վրաստան, Հայաստան, Ադրբեջան, Մոլդովա առավել քան անկորեկտ է։ Բայց առանձնացնել հետխորհրդային 3 երկրները մյուս երկուսից նշանակում է առանձին անդրադառնալ Ղարաբաղյան հակամարտությանը, ինչը անթույլատրելի է։ ՆԱՏՕ-ն ճիշտ հակառակը ընդունել է գործող ձևաչափերը և սկզբունքները հարգելու անհրաժեշտությունը։ Մեր մասով խոսքը Մինսկի խմբի համանախագահության և Հելսինկյան եզրափակիչ ակտի մասին է, որը ներառում է նաև ինքնորոշման իրավունքի սկզբունքը։ Մենք շարունակենք մեր աջակցությունը Հարավային Կովկասում և Մոլդովայում հակամարտությունների կարգավորման խաղաղ բանակցությունների ջանքերին, հիմնված միջազգային իրավունքի, ՄԱԿ-ի կանոնադրության և Հելսինկյան եզրափակիչ ակտի դրույթների վրա։ Մենք բոլոր կողմերին կոչենք անում ապահովել կառուցողական ներգրավում և ավելացնել քաղաքական կամքը հաստատված բանակցային շրջանակում կոնֆլիկտի լուծմանը հասնելու համար։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը դեռ նախքան սկսելը անվանել էին ուկրաինական, հաշվի առնելով այս հարցում արևմուտք Ռուսաստան հարաբերությունների լարվածությունը, ինչպես նաև Վրաստանի ու Մոլդովայի դեպքում դիրքորոշումների համանման տարբերությունը, ՆԱՏՕ-ի փաստաթղթի շեշտադրումները շատ հասկանալի են։ Թուրքիայի խորհրդարանը հաստատել է Ահմեթ Դավութոգլուի գլխավորությամբ կառավարության նոր կազմը, քվեարկությանը մասնակցել է 439 պատգամավոր, կողմը քվեարկել 306 պատգամավոր, դեմ 133։ Սեպտեմբերի 1-ին Թուրքիայի վարչապետ Դավութոգլուն ելույթ էր ունեցել նախարարների կաբինետի նոր ծրագրով և խնդրել խորհրդարանին քվեարկել կառավարության օգտին։ Հաջորդ օրերի ընթացքում պատգամավորները քննարկել են այդ հարցը։ Ընդդիմադիր կուսակցությունները քննադատել են ծրագրի որոշ կետեր, մասնավորապես այն հարցերը, որոնք վերաբերում են քրդական հարցի կարգավորմանը, արտաքին քաղաքական գործունեությանը և կաշառակերության խնդրին։ Նրանք հայտարարել են, որ չեն քվեարկի ծրագրի օգտին։ Նախորդին Մինսկում Ուկրաինայի Դոնեցկի և Լուգանսկի ժողովրդական հանրապետությունների ղեկավարները ստորագրել են Ուկրաինայի հարավարևելքում կրակի դադարեցման համաձայնագիրը։ Պորոշենկոն նշել է, որ Ուկրաինան մեծ ջանքեր է գործադրելու Դոնբասում իրավիճակի կարգավորման համար, դա ենթադրում է իշխանությունների ապակենտրոնացում, տնտեսական ազատությունների տրամադրում, լեզվի օգտագործում և մշակութային արժեքների պահպանում։ Համաձայնագիրը ենթադրում է նաև բոլոր գերիների փոխանակում։ Պորոշենկոն խոստացել է նաև չհետապնդել հարավարևելքի անջատողականներին։ Ուկրաինայի հակամարտության խաղաղ կարգավորման շրջանակում ստորագրված փաստաթղթի համաձայն ուժի մեջ է մտել հրադադար հաստատելու որոշում։
Նախագահ Պյոտր Պորոշենկոյի եւ ինքնահարչականապետությունների իշխանությունները համաձայնության են եկել կարևոր կետերի վերաբերյալ գրակի դադարեցում, հակամարտության տարածքից ուկրաինական ուժերի դուրսբերում, պատանդների փոխանակում եւ մարդասիրական օգնության հատկացում։ Պատանդների փոխանակումը հավանաբար կսկսվի այսօր։ Ուկրաինայի նախագահը համոզված է, որ երկրի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունն ամփոփող կմնան։ Դոնբասի ամբողջ բնակչությունը 100%-ով խաղաղություն է ուզում։ Ես պատրաստ եմ պայքարել իմ երկրի համար։ Ես համոզված եմ, որ այդպես է մտածում Ուկրաինայի բնակչության մեծ մասը։ Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունն ու անկախությունը կմնան այնպես, ինչպես կան։ Facebook-յան էջում Պորոշենկոն հավելել է, որ Ուկրաինան որպես պետություն եւ ինքը որպես այդ երկրի ղեկավար կանեն առավելագույնը, որպեսզի երկրում խաղաղություն տատվի։ Հրադադարի համաձայնագրի ստորագրումը քննարկվում է ամբողջ աշխարհում։ Արևմուտքը դրական է գնահատել շփման խմբի ձեռքբերումը։ Միացյալ Նահանգների նախագահի հավաստմամբ համաձայնագիրը կօգնի խաղաղության հաստատմանը, եթե այն իրականացվի։ Մինսկի պայմանավորվածությունը ողջունել է նաև Եվրամիությունը։ Հրադադարի համաձայնագրի իրականացման ապացույց է այն, որ Դոնեցկի մարզը սկսել է վերականգնվել։ Առաջիկայում սպասվում է նաև հումանիտար միջանցքի բացումն ու մարդասիրական օգնության տրամադրումը։ Իրավիճակը կտրուկ սրվել է Սիրիայում։ Իրաքում որոշակի հաջողություններ գրանցելուց հետո իսլամիստ ծայրահեղականները նորից փորձում են իրենց ուշադրությունը սևեռել Սիրիայի վրա։ Իսլամական պետության ահաբեկիչները Հալեպում ընդհուպ մոտեցել են քաղաքի հայկական թաղամասերին։ Ահաբեկիչները իրենց հսկողության տակ գտնվող Շեյխ Խդր թաղամասից հարձակումով գրավել են Սիրիական բանակի հսկողության տակ գտնվող Սուլեյմանիե թաղամասի մի քանի շինություններ։ Իսլամական պետության գործողությունները հաստատում են տեղեկությունը, որ Իրաքում հաջող գործողություններից հետո ահաբեկիչներն իրենց ուշադրությունը կենտրոնացնում են Հալեպի վրա։ Տեղեկությունը տարածվել, որ Հալեպում ահաբեկիչների գլխավոր թիրախը Միդան կամ նոր գյուղ հայաբնակ թաղամասն է։ Հալեպա հայերը նշում են, որ ահաբեկիչների հարձակման վտանգը նոր չէ, բանակին դեռևս հաջողում է հետ մղել նրանց։ Բավական ժամանակ է նոր գյուղ թաղամասը, որն այն Միդան անունը գրել, արդեն իսկ սահմանակային կամ ասենք այդ զինվորական գործողությունների սահմանակային դերը մեկն է։ Եվ քանտին հոնգե, այսինքն ինքնիշխան գումերն են, որոնք այսօր այս մասամբ մախմսված են այս իսլամ ծայրահեղականներու բանին դակ։ Արչիոր Երեգոյան ես ալ ուղակի քասի քիչմը ապրելու այս բահը, երկու ժամ մնացի, մեջ ընդմեջ 200 մետր անցի են գլսվի անուս ծայները, երկու գոմ են հրացանացություն գրա գոցներ և այլն։ Նոր գյուղում լսվում են իսլամիստների քարոզի ձայները, թաղամասը անընդհատ ենթարկվում է հրթիռակոծության, Սիրիական բանակը ամեն գնով ցանկանում է պահել Հալեպի կենտրոնական թաղամասերը։ Մինչև վերջերս Հալեպի հյուսիսային հատվածները, դրանից հյուսիս մյուս տարածքները վերահսկում էր ընդդիմադիր Սիրիական ազատ բանակը, սակայն վերջին շրջանում այդ տարածքներն աստիճանաբար անցնում են իսլամական պետության հսկողության տակ։ Հալեպի նաև հատ թաղամասերի բնակչությունը մի քանի անգամ կրճատվել է, մոտավոր տվյալներով հիմա Հալեպում մնացել է 8000 հայ, որոնցից 4000-ը ապրում են նոր գյուղում։ Նոր գյուղ բավական թիվով հայություն կար, սակայն այսօր շրջան ընդհանրապես ծնագութներ նվազած է, անշուշտ ծնագողներ կան, անշուշտ իրենց զումերու մեջ մնացողները շատ են, բայց նաև շատեր կան, որոնք հերացած են որպես անապահով շրջան։ Շրջանները ևս կան, ուր մասիկ քիչ մամուր են, կամ երբեմն արդեն իսկ հոգնած կփորձեն ժամանակավոր կամ քիչ մեռանալ։ Փաստորեն իսլամական պետությունը Թուրքիայի հետ սահմանային շրջաններից աստիճանաբար շարժվում է հարավ։ Ստացվել է այնպես, որ ահաբեկիչների աշխարհացման Սիրիական բանակի հաջող ռազմական գործողությունների արդյունքում երկու հակամարտող ուժերը միմյանց հանդիպել են Հալեպում։ Հիմա ահաբեկիչների և Սիրիական բանակի միջև ռազմաճակատը անցնում է նաև հայկական թաղամասերով։ Արդեն հստակ է դառնում, որ Իրանը դառնալու է դեպի արևմուտք վառելիք արտահանող կարևոր երկիր։ Թեհրանի դեմ պատժամիջոցների աստիճանական վերացման պայմաններում Հայաստանը կարող է կապոկ օղակ դառնալ իրանական գազը Վրաստանով Եվրոպա տեղափոխելու համար։ Հայաստանն ու Վրաստանը, չնայած արտաքին քաղաքական տարբեր առաջնահերթություններին և կողմնորոշումներին, շարունակում են միմյանց համար ռազմավարական նշանակություն ունենալ։ Դա այն վկայում վերջին 1-2 տարվա ընթացքում բարձր մակարդակով իրականացվող այցերը, որոնց ընթացքում Հայաստանի և Վրաստանի ղեկավարները բազմիցս հայտարարել են աշխարհակական նոր զարգացումների ֆոնին հարևան երկրների հարաբերությունները չեն տուժելու։ Հիմա, երբ Վրաստանը ստորագրել է Եվրամիության հետ ասոցացման համաձայնագիրը, իսկ
Վաշինգտոնը պատրաստվում է անդամակցել Եվրասիական տնտեսական միությանը, երկկողմ հարաբերությունների զարգացման համար նոր հնարավորություններ են ստեղծվում, հատկապես տնտեսության բնագավառում։ Հայ-վրացական հարաբերությունների զարգացումը սերտորեն կապված է ռուս-վրացական կարգավորման գործընթացի հետ։ Եվրասիական միության շրջանակում ապագա ծրագրերը շատ ավելի արդյունավետ կլինեն, եթե Ռուսաստանը և Վրաստանը ևս ակտիվ համագործակցեն։ Խոսքը մասնավորապես վերաբերում է աբխազական երկաթուղու վերագործարկմանը, ինչը հնարավորություն կտա երկաթուղային կապ հաստատել Հայաստանի և Ռուսաստանի միջև։ Մենք խորապես հավատում ենք, որ վրաց-ռուսական հարաբերությունների վերջնական կարգավորումը կնպաստի ամբողջ Կովկասում անվտանգության և կայունության հաստատմանը։ Ռուսաստանը, Վրաստանը և Հայաստանը շահագրգռված չեն տարածաշրջանում բաժանարար գծերի հաստատմանը։ Ուկրաինական լարումը քելակեց առանց այդ էլ դանդաղ առաջ գնացող ռուս-վրացական կարգավորման գործընթացը։ Այնուամենայնիվ, Վրաստանի ղեկավարությունը հայտարարել է, որ Ուկրաինայի նկատմամբ Ռուսաստանի անընդունելի քաղաքականության և Վրաստանի արևմտյան կողմնորոշման դեպքում ռուս-վրացական երկխոսությունը կշարունակվի։ Երբ Ուկրաինան որոշեց ասոցացման համաձայնագիր կնքել Եվրամիության հետ, Ռուսաստանն անմիջապես բռնակցեց Ղրիմը։ Սա առիթ դարձավ, որ Վրաստանում ևս մեկ անգամ համոզվեն, որ ավելի լավ է խորացնել հարաբերությունները եվրոպական երկրների հետ։ Հայ-վրացական հարաբերությունների զարգացումը կարելի է դիտարկել նաև Իրան արևմուտք մերձեցման պրիզմայով։ Արդեն հստակ է դառնում, որ Իրանը դառնալու է դեպի արևմուտք վառելիք արտահանող կարևոր երկիր։ Թեհրանի դեմ պատժամիջոցների աստիճանական վերացման պայմաններում Հայաստանը կարող է կապող օղակ դառնալ իրանական գազը Վրաստանով Եվրոպա տեղափոխելու համար։ Նախագահ Սերժ Սարգսյանը այցելել է Երևան Էքսպո ցուցասրահում բացված Armenia Expo 2014-14-րդ ամենամյա տարածաշրջանային ունիվերսալ առևտրարարդյունաբերական ցուցահանդեսային ֆորում։ Հանրապետության նախագահը շրջել է տաղավարներով ծանոթացել տարբեր հայրենական արտադրողների արդյունաբերության ոլորտի ձեռնարկատերերի կողմից ներկայացված արտադրատեսականուն ցուցադրված տեխնոլոգիաներին և ինովացիոն համակարգերին։ Սերժ Սարգսյանը զրուցել է ցուցահանդեսին մասնակցող ընկերությունների ներկայացուցիչների հետ, նրանց ձեռքբերումների, խնդիրների և հետագա զարգացման ծրագրերի շուրջ։ Նախագահ Սարգսյանը ընդունել է Դիլիջանի միջազգային դպրոցի հոգաբարձուների խորհրդի անդամներ, դպրոցի հիմնադիր Ռուբեն Վարդանյանին և համահիմնադիր բարերար Գագիկ Ադիբեկյանին։ Հայրենիքում բարեգործական ծրագրերի իրականացման, ինչպես նաև Դիլիջանի միջազգային դպրոցի շինարարական աշխատանքներում ունեցած նշանակալի ներդրման համար Հանրապետության նախագահը Գագիկ Ադաբեկյանին պարգևատրել է պատվո շքանշանով։ Վերելք անկումից հետո ավտովթարից հրաշքով փրկված Հասմիկ Մուրադյանի ստեղծած կայքը օգտակար կարող է լինել Ճապոնիայով հետաքրքրված մարդկանց։ Հասմիկի ստեղծած կայքը առաջինն է, որ ներկայացնում է այն ամենը, ինչ ճապոնական է Հայաստանում և այն, ինչ հայկական է Ճապոնիայում։ 36-ամյա Հասմիկի համար բացառիկ օր է։ Արից հրաշքով փրկված աղջիկը այսօր ներկայացնում է իր հեղինակած կայքը՝ Japan Armenia Com-ը։ Տնտեսագետի մասնագիտությունն ընտրելով, Հասմիկը դեռ ուսանողական տարիներից է դրսևորել սեր ճապոներենի ու Ճապոնիայի հանդեպ։ 7 ամիս Ճապոնիայում է աշխատել։ Վերադառնալով, այստեղ անցել զբոսավարի աշխատանքի և հայ-ճապոներեն զրուցարան կազմել։ Քույրը պատմում է, վթարի հետևանքով Հասմիկի ստացած տրավման բժիշկները անհամատեղելի էին համարում կյանքի հետ։ Հասմիկը իր ուժերի, իր ամուր լինելու շնորհիվ և իր կյանքի նկատմամբ սիրո շնորհիվ կարողացավ դուրս գալ այդ վիճակից, և այսօր և բժշկությանը և մարդկությանը ապացուցում է, որ ինքը կարողացավ հաշմանդամությունը հաղթահարել, կարողացավ զրուցարան տպագրել։
նույնիսկ մեկ տասնյակի, հայերի հետ նրանց շփումներն էլ ակտիվ չեն։ Հույս ունեմ, որ այս կայքը կխթանի հետաքրքրությունը մեր երկրի նկատմամբ։ Նման առիթները հնարավորություն են ստեղծում ավելի ակտիվ շփումներ ունենալ հայերի հետ ու սերտացնել մշակութային կապերը։ Հասմիկի կատարած գործի մեջ միայն մշակութային երկխոսությունը չէ, որ կարևոր է։ Նրա օրինակը ևս մի կարևոր ուղերձ է հղում. հանձնվել երբեք չի կարելի։ Մարզական աշունը թեժ է լինելու, քանի որ Շիրակի մարզի առաջատար բռնցքամարտիկները մասնակցելու են երկու խոշոր միջազգային մրցաշարի։ Այդ առիթով Հայաստան մարզական միության օլիմպիական հերթափոխի մասնագիտացված մարզադպրոցում համատեղ մարզումներ են անցկացրել Գյումրու, Արտիկի և Աղյուրյանի բռնցքամարտիկները մարզային ֆեդերացիայի փոխնախագահ Լևոն Միքայելյանի գլխավորությամբ։ Մարզադպրոցի տնօրեն Շիրակի մարզի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ Լևոն Միքայելյանը կարևորում է երիտասարդ ու պատանի մարզիկների տեղ շփումը մարզումային տեսքով, ինչը հնարավորություն կտա առաջատար բռնցքամարտիկների ֆունկցիոնալ պատրաստականության աստիճանը գնահատելու և առաջիկա մրցումների լավագույնս նախապատրաստվելու համար։ Այսօրվա վիճակով մարզիչները, մարզադպրոցները պայմանավորվածություն ունեն շաբաթական, ասենք 1 անգամ, 2 անգամ տարբեր դպրոցներում կանցկացնում են հանդիպումներ տարբեր տարիքային երեխաների հետ։ Այսինքն այսօրվա վիճակում մենք դեմ ունենք պատասխանատու միջազգային երկու մրցաշար, դրա համար ավելի շատ է պետք առանձնապես երիտասարդների պատանիների շփումները։ Երկու միջազգային մրցաշարի մասնակիցների ուժեղ կազմը պարտադրում է ամենօրյա մարզումներ, ուսումնամարզական հավաքներ, սպարինգ մենամարտեր կազմակերպել, ինչն էլ արվում է նախատեսված ժամանակացույցին համապատասխան։ Մրցաշար ունենք, որը հովանավորությունն է Ռուսաստանի Հանրապետության նախագահ Աբրամյանի հովանավորությունը անցկացվում էր, անցած տարի անցկացվեց, այս տարի էլ է անցկացվելու, հենց կարելի ասել այսօր էլ կապ ենք ունեցել, որ մրցումները հոկտեմբերի 15-ին է կայանալու միջազգային մրցաշարը եւ ունենք նաեւ Վաճիկ Մկրտչյանի մրցաշարը Երևանում։ Մեկ շատ ուրախալի նորություն Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահության վերջին նիստում իմի են բերվել միջազգային ու հանրապետական պաշտոնական մրցաշարերի արդյունքները եւ հանրապետության թիվ 1 բռնցքամարտիկ է ճանաչվել Հայաստան մարզական միության ներկայացուցիչ Հայաստանի մեծահասակների կրկնակի չեմպիոն Ախուրյանցի 75 կիլոգրամ քաշային Արման Հովիկյանը։ Դա ես կասեի բարձագույն արդյունքներից մեկը երևի կարծել, որ 7 միջազգային հանդիպումների ժամանակ բոլոր մարդերը հաղթողը դուրս եկել և համեմատած մյուսների հետ նա դարապ մարզի առաջի բռնցքամարտիկը։ Քանի որ 2015-ը վարկանիշային տարի է և օլիմպիական ուղեգրի համար լարված պայքար է ծավալվելու, այսօրվանից արդեն տարածաշրջանի առաջատար բռնցքամարտիկների համար կազմվել է անհատական ժամանակացույց։ Ամեն ինչ արվելու է մարզումային փուլն արդյունավետ անցկացնելու և օլիմպիական վարկանիշային մրցաշարերին լավագույնս նախապատրաստվելու համար։ Սամվել Աղանյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Շարժայում ավարտվեց Ֆիդեի կանանց գրանպրի եզրափակիչ 6-րդ մրցաշարը։ Այսօր կայացած վերջին 11-րդ տուրում Հայաստանի կանանց շախմատի առաջատար Էլինա Դանիելյանը սևերով մրցեց հնդկուի Պի Կոներուի հետ։ Ֆիդեի վարկածով աշխարհի 3-րդ շախմատիստուին, չնայած անհավասար փոխանակումներ արեց եւ որակ կորցրեց, սակայն դիրքային առավելություն ստացավ։ Էլինա Դանիելյանին չհաջողվեց հավասարեցնել դիրքը եւ 38-րդ քայլին անձնատուր եղավ, այդպիսով մեր շախմատիստուհին 11 հնարավորից վաստակեց 5 միավոր եւ 12 մասնակիցների մեջ զբաղեցրեց 8-րդ տեղը։ Իդեպ Հումպի Կոներուն այս հաղթանակից հետո շրջանցեց հենց Էլինա Դանիելյանին եւ բարձրացավ 7-րդ հորիզոնական։ Այսքանը, մաղթում եմ ձեզ հաճելի հանգստյան կիրակի, հաջողություն։